Ստացեք 1900-ից 5900 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար. Շարունակում ենք հետևել կարևոր զարգացումներին առաջին լրատվականի եթերում, օրվա գլխավոր թեման հետևյալի մասին է. GM200 ռադիոլոկացիոն 3 կայաններ, նաև Mistral երկիրոտ զենիթաարթիռային համալիրներ, Փարիզում 3 Հայաստանի և Ֆրանսիայի պաշտպանության նախարարները մատակարարման համաձայնագիր են կնքել, որը ըստ էության կարելի է որակել պատմական։ Ֆրանսիայի զինված ուժերի նախարար Սեբաստիան Լեքորնյուն հայտարարել է, թե երկնքի պաշտպանությունը բացարձակապես առանցքային պահ է։ Ֆրանսիան նաև կօգնի Հայաստանին նախապատրաստել իր ցամաքային պաշտպանական ուժերը և կաջակցի զինված ուժերի բարեփոխման ու արդիականացման ուղղված ջանքերին։ Սուրեն Պապիկյանի և Սեբաստիան Լեքորնյուի հանդիպանը քննարկվել են պաշտպանության բնագավառում հայ-ֆրանսիական համագործակցությանը, նաև տարածաշրջանային անվտանգության առնչվող մի շարք հարցեր։ Կողմերը բարձր են գնահատել համագործակցության ներկայիս մակարդակը և պատրաստակամություն հայտնել նոր ջանքեր գործադրել այն առավել զարգացնելու նպատակով։ Մեր տարվա ընթացքում սա իմ թվով 3-րդ այցն է Փարիզ, և դա համիսանում է պաշտպանության բնագավառում Հայաստանի և Ֆրանսիայի միջև ձևավորված բարձր մակարդակի հարաբերությունների լավագույն ապացույցը։ Քիչ առաջ իմ գործընկերոջ հետ ավարտեցինք մեր բովանդակային քննարկումները, ինչպես երկկողմ պաշտպանական համագործակցության զարգացման, այնպես էլ անվտանգային հարցերի շուրջ։ Ամփոփեցինք մեր նախորդ հանդիպումների ընթացքում ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման ընթացքը և հաստատեցինք համագործակցության զարգացման ուղղված մեր հետագա քայլերը։ Հանդիպման ընթացքում արձանագրեցինք, որ թեև մեր համագործակցությունն ունի մի քանի տարվա պատմություն ռազմական ոլորտում, սակայն 2022 թվականի սեպտեմբերից մինչև այժմ այն աննախադեպ զարգացում է ապրել։ Այսօր մեր համագործակցությունը ընդգրկում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պաշտպանական միջոցների արդիականացման, անձնակազմի կրթության ու պատրաստության, փորձի փոխանակման, խորհրդատվական աջակցության և մի շարք այլ ուղղություններ, որոնք առաջնահերթություններ են մեր զինված ուժերի համար։ Քննարկումների արդյունքում ես և պարոն Լեքորնյուն եկանք այն եզրահանգմանը, որ ժամանակն է մեր համագործակցությունը դնել ավելի երկարաժամկետ, ինստիտուցիոնալ հիմքերի վրա։ Կարևոր եմ համարում նշել, որ երկու երկրների միջև պաշտպանության բնագավառում համագործակցությունն իրականացվում է Ֆրանսիայի և Հայաստանի ղեկավարների, վարչապետ Նիկոլ Փաշինյանի և նախագահ Էմանուել Մակրոնի միջև քաղաքական բարձր մակարդակի պայմանավորվածությունների շրջանակներում և Ֆրանսիայի խորհրդարանի երկու պալատների աջակցության շնորհիվ։ Ֆրանսիա կատարած աշխատանքային այցի շրջանակում Պապիկյանը հանդիպումներ է ունեցել նաև Ֆրանսիայի ազգային ժողովի ազգային պաշտպանության և զինված ուժերի հանձնաժողովի նախագահ Թոմա Գասյուի և արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ժան-Լուի Բուրլանժի հետ քննարկել են հայ-ֆրանսիական երկկողմ պաշտպանական համագործակցությանն ու տարածաշրջանային անվտանգությանը առնչվող հարցեր։ Պապիկյանն էլ այսօր Սենատում հանդիպումներ ունեցել Սենատի փոխնախագահի, արտաքին հարաբերությունների, պաշտպանության և զինված ուժերի հանձնաժողովի նախագահի և Սենատի Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի նախագահի հետ քննարկվել են հայ-ֆրանսիական երկկողմ պաշտպանական համագործակցությանը առնչվող հարցեր։ Սենատորները պատրաստակամություն են հայտնել շարունակելու աջակցությունը հայ-ֆրանսիական համագործակցության զարգացմանը։ Նշեմ, որ հանդիպան ընթացքում քննարկել են նաև տարածաշրջանային անվտանգությանը առնչվող մի շարք հարցեր։ Այնուհետև Սեբաստիան Լեքորնյուն X-ի իր միկրոբլոգում նշել է հայ-ֆրանսիական ռազմական համագործակցության առանցքային կետերը։ Այսպես, պաշտպանական առաքելության բացում 2023 թվականի հունվարին ֆրանսիացի ռազմական սպայի գործողումը Հայաստանի պաշտպանության նախարարություն, 3 միավոր GM200 ռադարների ձեռքբերման և հակաօդային պաշտպանության վերաբերյալ մտադրությունների մասին պայմանագրի ստորագրում, Mistral հրթիռային համակարգերի ձեռքբերման վերաբերյալ մտադրությունների ստորագրում, հայկական օդային պաշտպանության համակարգի առաջիկա աուդիտ, համագործակցություն սպայական և ենթասպայական ուսումնական հաստատությունների հետ, ուսուցում օպերատիվ ուսումնական ջոկատների կողմից, մասնավորապես լեռնային մարտերի և ճշգրիտ հրաձգության վայրերում։
Franciei zinvat ujerii nacharare nachorein le parizienii het zruțum haitnelerte, Yerevan u Parize storagreluen razmakan matakararumneri paimanagir. Patasanelov harții în Teaistan Karoghe akngalel Franciei ajektsutyune nacharar naseler, shat karevor e hnaravorutyun tal Hayastanin pashpanelu ir khaghagh bnakchutyane yev apahovelu ir samaneri pashpanutyune. Franciei zinvat ujerii nacharar nir khoskum hatuk engetsel er yerkanki pashpanutyan mijosneri masin. Եվ այսպես հասկանանք ինչ զենք է ստանում կամ ստանալու Հայաստանը Ֆրանսիայի հետ համագործակցության արդյունքում։ GM200 ռադարի 1 միավորի արժեքը մոտ 14.5 միլիոն եվրո է։ Ground Master 200-ը երակոորդինատ միջին հեռահարության ռադար է, որն արտադրում է ավիատիեզերական և ռազմական էլեկտրոնիկայի արտադրության մասնագիտացված ֆրանսիական Thales Group ընկերությունը։ Տեխնոլոգիական առումով GM200-ն աշխատում է որպես օթային դիտարկման միջակայքերի դիտարկող հակաօթային պաշտպանության միջոցների յուրօրինակ ցուցիչ, կարճ ասած անօթաչուների և թրջող այլ սարքերի հայտնաբերողն է։ Ռադիոլոկացիոն համակարգն ունի սովորական կոնտեյների չափ, կշռում է 10 տոննայից ոչ պակաս, այն կարող է տեղակայվել ինչպես ստացիոնար տարբերակով, այնպես էլ ցանկացած բեռնատարի շասիի վրա։ Սովորաբար առաքվում է հենց բեռնատար զրահափոխադրիչով։ Ռադարը բաղկացած է էլեկտրոգեներատորից, կայմից և երկու աշխատանքային կայանների սրահից, ունի տվյալների փոխանցման և ռադիոհեռարձակման համակարգեր։ Համակարգը կարելի է բացազատել 15 րոպեում կառավարել հեռավար կամ լոկալ եղանակով։ Բազմահդիապազոն GM200-ն ընդունակ է դիտարկել միաժամանակ թե օդը, թե մակերեսը, հայտնաբերել օդային թիրախները մինչև 24 կիլոմետր բարձրությամբ և 250 կիլոմետր հորիզոնական 70 աստիճան ընդգրկմամբ։ Համակարգն առաջին անգամ ներկայացվել է 2008 թվականին և բավական լավ է իրեն դրսևորել ռուս-ուկրաինական պատերազմում։ Թե որքան GM200 ռադար ունի ֆրանսիական բանակը չի հաղորդվում։ Մեկ համակարգ այս տարի փոխանցվել է Մոլդովային։ 2018 թվականին 12 GM200 ռադար գնել են Նիդերլանդները, 2018-19 թվականներին ևս 5-ն էլ ձեռք է բերել Նորվեգիան։ Ֆրանսիան այս տարի Ուկրաինային 2 համակարգ է փոխանցել, ևս 3-ը առաջիկայում կհայտնվի Հայաստանում։ Ֆրանսիան նաև մտադիր է Հայաստան առաքել Mistral Zenith-արտիրային համալիրներ, կոնկրետ թվականակը իհարկե չի նշվում։ Mistral ֆրանսերենից թարգմանաբար նշանակում է ծովային քամի։ Շարժական Zenith-արտիրային համալիրը շարք է մտել 88 թվականին և առ այսօր առաջին դերում է աշխարհի բազմաթիվ երկրների բանակներում։ Համալիրի ստեղծողները նշում են, թե այն աշխատում է Fire and Forget սկզբունքով, կրակիր և մոռացիր։ Հրթիռն արձակողը կարիք չունի մեկնարկից հետո կարգավորել դրա ընթացքը, ինչը պաշտպանության համար լրացուցիչ ժամանակ է տրամադրում օպերատորին։ Mistral Zenith-արտիրային համալիրը մշակվել է ֆրանսիական Matra ընկերության կողմից, հետագայում մի քանի անգամ մոդեռնիզացվել։ Ներկայումս Matra-ն արտադրում է Mistral 2 տեսակի հրթիռներ ևս։ Համալիրի հիմնական տեխնիկական բնութագիրը դրա հեռահարությունն է։ Թեթև շարժական համալիրը կարող է թիրախներ խոցել մինչև 6 կիլոմետր հեռավորությամբ և մինչև 3 կիլոմետր բարձրությամբ, իսկ այն գործի գցելու համար հարկավոր է 2 զինվոր։ Mistral-ի հրթիռներում մինչև 1500 բեկոր է պարունակվում։ Mistral-ը կարելի է կրակել 5 վայրկյանում, վերալիցքավորել 30 վայրկյանում։ 1 մետր 86 սանտիմետր երկարությամբ համալիրը կշռում է 19.7 կիլոգրամ, իսկ հրթիռը թիրախը խոցում է ժամում 1500 կիլոմետր արագությամբ։ Բաց աղբյուրների համաձայն Mistral համակարգերի գինը գաղտնի է, սակայն 1 հրթիռի արժեքը կարող է հասնել մինչև 300 000 եվրոյի, մինչ օրս արտադրվել է 16 000 հրթիռ։ Համալիրի առաջին և գլխավոր նպատակը հակառակորդի ավիացիայի ոչնչացումն է։ Mistral Zenith-արթիռային համալիրի տարբեր մոդիֆիկացիաներ օգտագործում են աշխարհի 25 երկրների զինանոցներում, այդվում օրինակ Բելգիայի, Կիպրոսի, Էստոնիայի, Նոր Զելանդիայի, Օմանի, Սինգապուրի, Արաբական Միացյալ Էմիրությունների։ Առաջը միայն այս երկու զինատեսակների մասին է նշվում, հաղորդվում, թե պետ չի բացառվում, որ այլ զինատեսակներ ևս հայտնվեն Հայաստանի զինված ուժերի սպառազինության մեջ, խոսքը իհարկե ֆրանսիական զինատեսակների մասին է։ Ամռանը ռուսական որոշ աղբյուրներ ի դեպ տեղեկություններ էին տարածել, թե Ֆրանսիան
են Հայաստանին 50 միավոր, նաև VAP MK3 զրահապատ փոխադրիչ կմատակարարի։ Խոսակցություններ կային նաև Bastion և Sherpa զրահամեքենաների տարակումների մասին։ Ֆրանսիան արտադրում է դեպ 15 տեսակի զրահամեքենաներ և 4 տեսակի հետևակի մարտական մեքենաներ։ Ինչ վերաբերում է զենիթ-արտիլլերային համալիրներին, Հայաստանը կարող է գնել նաև երկար հեռահարության PAMS հակաօդային պաշտպանության համակարգեր։ Շիքրահ բազմափողային որոնման ռադարը 150 կիլոմետր հայտնաբերման հեռահարությամբ, հակատանկային MMP համակարգը, որը ցամաքային կայուն և շարժական թիրախներ ու վերջին սերնդի տանկեր ոչնչացնելու ունիվերսալ միջոց է։ 44-օրյա պատերազմից և հատկապես ռուս-ուկրաինական պատերազմից հետո հայաստանյան պաշտոնյաները տևական ժամանակ ակնարկում էին, Հայաստանը լուրջ խնդիրներ ունի ռազմական տեխնիկայի ձեռքբերման առնչությամբ, մասնավորապես Մոսկվան, որը ստայության միակ ուղղությունն էր համարվում, չի մատակարարում Հայաստանի պատվիրած զենքերը։ 2021 թվականին Արշակ Արապետյանի պաշտոնավարման օրոք ահռելի գումարներ են փոխանցվել Մոսկվային, սակայն զենքերը մինչ օրս չեն հասել Երևան։ Դեռ անցյալ տարվա սեպտեմբերին Նիկոլ Փաշինյանը, խոսելով ստեղության սպառազինության ձեռքբերման մասին, ասել էր. «Մենք դեպքեր ունենք, երբ որ 100 միլիոնավոր դոլարներ վճարված են, բայց Հայաստանի նկատմամբ մատակարարումների պարտավորությունները չեն կատարվում, այդվում դաշնակից երկրների կողմից»։ Վերադառնալով թեմային, նշենք, որ Հայաստանը զենք է ձեռք բերում նաև Հնդկաստանից։ Օգոստոսի վերջին հնդկական մամուլում հերթական տեղեկություն ներհայտնվել, Հնդկաստանը պատրաստվում է երրորդ երկիր արտահանել նորագույն տեխնոլոգիաներով համալրված Bharat Forge ընկերության բարելավված քարշակային ATAX Haubitze։ Անցած տարվա վերջին և այս տարվա սկզբին տեղեկություններ տարածվեցին, որ հայկական բանակը ձեռք է բերել հնդկական արտադրության ATAX համակարգեր, սակայն թե որքան և հատկապես ինչ մոդիֆիկացիայի չի հաղորդվել։ Բաց աղբյուրների փոխանցմամբ Հայաստանի և Հնդկաստանի միջև կնքված համաձայնագրերով մեր երկիրն արդեն գնել է 100 ATAX համակարգ։ Հայ-հնդկական ռազմական համագործակցությունը բավական երկար պատմություն ունի։ Հայաստանը և Հնդկաստանը ռազմական համագործակցության առաջին պայմանագիրը կնքել են դեռևս 2003 թվականին։ Անցած տարվա սեպտեմբերին հնդկական Economic Times-ը գրել էր, որ Հնդկաստանի պաշտպանության նախարարությունը Հայաստանի հետ հրթիռների, արկերի և զինամթերքի մատակարարման խոշոր պատվեր է ստորագրել։ Ըստ այդ հրապարակման Հայաստանը Հնդկաստանին կստանա ժամանակակից Պինակա համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր, հակատանկային միջոցներ և այլ զինամթերք։ Ռազմամթերքի մատակարարման գործարքի գինը գնահատվում էր մոտ 245 միլիոն դոլար։ Հնդկաստանը Հայաստանին սպառազինություն էր վաճառել նաև 2020-ին։ Այն ժամանակ հայկական կողմը մոտ 40 միլիոն դոլարով ձեռք էր բերել 4 Սվաթի ռադարներ։ Ըստ հնդկական մամուլի, զենք գնվել է նաև 2021-ին մոտ 160 միլիոն դոլարի 155 մմ-անոց ինքնագնաց հրետանային կայանքներ։ Հնդկական համազարգային կրակի Պինակա ռեակտիվ համակարգը 40 վայրկյանում կարող է 12 հրթիռ կրակել, հրթիռի հեռահարությունը 60 կմ է, փողի տրամաչափը 214 մմ։ Պինական ունի մոդելներ, երկրորդ մոդելը ռուսաստանյան հայտնի Սմերջ համակարգի հնդկական մոդելն է և քիչ տարբերություններ ունի Սմերջից, թե որն է գնել Հայաստանը չի հաղորդվում։ Պինակայից բացի ըստ հնդկական մամուլի հրապարակումների Հայաստանը կարող է դառնալ առաջին երկիրը, որը ձեռք կբերի հնդկական ԱԿՇ հակաօդային պաշտպանության զենիթ-արթիռային համալիրներ։ Համալիրները նախատեսված են փոքր և միջին 3-ից 20 կիլոմետր հեռավարությամբ տարածությունների համար։ Համալիրի ստեղծման աշխատանքների վրա Հնդկաստանի պաշտպանության նախարարությունն աշխատել է սկսած 1980-ական թվականներից, իսկ ծառայությունը անցել է 2009 թվականից։ Հնդկական մամուլն այս տարվա սկզբին հայտնել էր, որ Հայաստանը հետաքրքրություն է ցուցաբերել նաև իսրայելահնդկական MRSM զենիթ-արթիռային կայանքների Ռուստոմ 2 մարտական անօթաչու սարքերի նկատմամբ։ Եվ թեմայի շուրջ այսպային կլսենք Շանի հասարակական կազմակերպության հիմնադիր տնօրեն, ֆիզիկոս, ինժիներ, կոնստրուկտոր Էրիկ Սարգսյանին։ Պարոն Սարգսյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու այս հնարավորության համար։ Հայաստանը ըստայության փորձում է ճեղքել զենքի մատակարարման բլոկադան և Ֆրանսիայի հետ կնքված ըստայության պատմական պայմանագիրը ըստ ձեզ ինչ առավելություն կտա Հայաստանի։ Ողջունել իհարկե, համագործակցությունը պետք է սկսել վաղ թե ուշ, ու լավագույն տարբերակը հենց այն երկրի հետ, որի հետ ունենք սերտ հարաբերություններ, հա, պատմական։ Դե վաղ թե ուշ դա պետք է սկսել ողջունել այդ ցանկացած զենքի, ցանկացած զինատեսակով համալրումը մեր բանակի։ Զենք բավականին հաջող է, լավն է,
շարունակական լինի, ինչ ասեմ, կարիք շատ ունի մեր բանակը վերազինման, միջև մեր ռազմարդյունաբերությունը տեղի չարժվի, սկսի ինչ-որ սեփական արդյունքներ արդեն համալրել սեփական արդյունքները։ Տիրատեսակները լավն են, արդիական են, միայն կողմն են։ Պարոն Սարգսյան, եթե հաշվի ենք առնում, հա, ինչպիսի պայմանագիր են, զինատեսակներ են եւ այլն, դրանք բավարար են, որպեսզի որոշակի առումով համարենք, որ այ կարող ենք մի փոքր շունչ քաշել, եթե օրինակ պատերազմական իրավիճակ ստեղծվի, թե սա շարունակական process պետք է լինի։ Չէ, դա process պետք է մեր կարիքների։ Ադրբեջանը 30 տարի էր զինվում։ Մի մոռացեք, 1-2 զինատեխնիկա ձեռք բերելով այդ բալանսը չեն կարա վերականգնենք, դա երկար տարիներ է պետք, բացի այդ մարտունակ բանակա, պետք այսինքն կադրերի պատրաստելու խնդիր կա, այդ տեխնիկայի սպասարկման խնդիր կա, այդ ամբողջը կոմպլեքս պետք է վերազինվի եւ արդիականացվի։ Մեր բանակը մի մոռացեք սովետական բանակի նմուշա, և սովետական էլ չէ, այլ բավականին հին սովետական, և այդ պատերազմի դոկտրինան արդեն վաղուց փոխվել է, և պետք է հասցնենք արագ վերազինել, օգտվելով միջազգային փորձից, օգտվելով միջազգային լավագույն տեխնիկայից, հասանելի լավագույն, որտեղ շատ բաներ կան, որ դեռևս չենք կարա թույլ տալ, հա՞, մեզ, նույն ասենք F-35 չեն կարա թույլ տանք մեզ երբեք։ Պետք է աչալուրջ լինենք բանակի խնդիրներին, բայց որ ասես ինչ-որ մի զինատեսակ կա, նույնիսկ միջուկ այն զենքը, որ կարող է իրավիճակ փոխի, մենք էլ հանգիստ ապրենք, դրա մասին երբեք չմտածենք։ Այսինքն այսօրվա 5-րդ սերնդի պատերազմը միայն զենքի պատերազմ չէ։ Ոչ, ոչ, պատերազմը լոգիստիկա է, պատերազմը թիկունք է, մեր թիկունքը միշտ կաղում է։ Հիշենք, 44-երայում մենք զենք ունեինք բավարար, մենք չկարողացանք այդ զենքը կիրառել, որտեղ մարդկային ռեսուրսների բաշխումը ճիշտ էր, նյութատեխնիկական ապահովումը շատ թեր էր, դրա համար զենքը դեռ բավարար չի, պետք է աշխատի ոչ միայն պաշտպանության նախարարությունը, այդ առումով պետք է աշխատի հասարակությունը, պետք է աշխատեն բոլոր նախարարությունները, հա, ռազմական ռեժիմով, որպեսզի կարողանան խնդիրը լուծել։ Հիմա ֆրանսիական կողմը ներողություն ոչ միայն զենք է մատակարարում, այլ նաև հայտարարում է հայկական զինված ուժերին բարեփոխումների նստեղության մասնակից լինելու մասին, ինչի կարևորություն առաջացնում է, այո, իհարկե, բայց դա տարիների հարց է, դուք չմոռանաք, որ մեկից չի լուծվի։ Խոսքը ստեղության ՆԱՏՕ-ի ստանդարտների, չէ, այսպես կարողությունների համալրման, նաև ադապտացիայի մասին է հայկական զինված ուժերի, թե դեռ վաղ է խոսել դրա մասին։ Չէ, դեռ վաղ է, չոր, մենք դեռ ՆԱՏՕ-ի ստանդարտի մեջ չենք, էլի, դրանով, մի զինատեսակով չի, այ երբ որ մարը պատերազմի վարման ամբողջ տեխնոլոգիան կլինի ՆԱՏՕ-ի ստանդարտը, այն ժամանակ խոսանք, բայց դա դրանից դեռ շատ շուտ է, կարծեմ։ Մեկ երկու զինատեսակով դեռ ՆԱՏՕ չենք եւ դեռ բանակի խնդիրները չեն լուծվում։ Հասարակությունը շուտ է որ հանգստանա, էլի։ Պապուկ բարձտող չլինի դա։ Պարոն Սարգսյան, դուք պատահական եք համարում, որ այս պատմական պայմանագիրը ստորագրվեց այն օրը, երբ Թուրքիան և Ադրբեջանը սկսեցին համատեղ զորավարժություններ, ըստ էության նաև ուժի ցուցադրում և սպառնալիք Հայաստանի նկատմամբ Նախիջևանում, Արցախի գրավյալ տարածքներում, Ադրբեջանում և այլն։ Ադրբեջանը իր տարածքներում ինչ կուզի կանի, զորավարժություններ է անում, լավ են անում, մենք ինչի չենք անում։ Մոթե պատահականա, թե զուգատիպելա, ինչ ա փոխում դա։ Կներեք, մենք ում հետ անենք, պարոն Սարգսյան, մենք ունենք հապք, որի հետ պետք է անենք, բայց հասկանալի պատճառներով հապքը, քանի որ այսպես ասած, չի անցում մեր խնդիրներին, մենք հրաժարվեցինք այդ զորավարություններից, ում հետ պետք է անենք, Ռուսաստանի հետ, ինչ եք կարծում մեր։ Չէ, Ֆրանսիայի, ինչի Ռուսաստան։ Այսինքն դա եւս հնարավոր տարբերակ է։
Իհարկե, կամ անպայման ինչ-որ մի հատ մի երկրի հետ անել, զորավարություններ պետք է արվեն անընդհատ, նույն մեր տեղական զորքերի, հա, հայկական բանակի, տարբեր ստորաբաժանումների համատար գործունեության վարժանքներ պետք է արվեն։ Արվում են, չեն արվում։ Ինչ անպայման ինչ-որ մի երկրի պետք է մասնակցի դրանց։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, այս հնարավորության և մեկնաբանությունների համար։ Մեր հեռուստադիտողներին ես հիշեցնեմ, լսեցինք Շանի հասարակական կազմակերպության հիմնադիր տնօրեն, ֆիզիկոս, նաև ինժեներ կոնստրուկտոր Էրիկ Սարգսյանին, իսկ դուք շարունակեք հետևել մեր ընթացքին։